Պաշտոնական Երևանը չի հստակեցնում, ինչ մեխանիզմներով Ստեփանակերտը պետք է բանակցի Բաքվի հետ Արցախի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության հարցի շուրջ։ Արտգործնախարարության խոսնակը միայն նշում է, որ Ադրբեջանը հակված չէ այդ հարցը քննարկել Հայաստանի հետ։ Արդյոք կարող էր ինքն իր օկտին քվեարկել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նորընտիր նախագահ Վահագն Հովակիմյանը, առավել ևս, որ նրա ձայնը իր ընտրության համար վճռորոշ էր։ Ընդդիմությունն ու քաղաքացիական հասարակությունը քննադատում են նրա ընտրության գործընթացը։ Շնորհավորում եմ, պարոն Հովակիմյան։ Այսօր պայթյուն է որոտացել Ռուսաստանի կողմից բռնակցված Ղրիմի թերակղզու Կերչի կամրջի վրա։ Հրդեհի ճիրաններում է հայտնվել կամրջով անցնող բեռնատար գնացքը, մասամբ փլուզվել է ճանապարհը։ Հրդեհն ամբողջությամբ մարվել է 3 ժամ անց։